Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության կառավարության 2015 թվականի նոյեմբերի 5-ի 1282-ն որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագծով առաջարկվում է օլիմպիական խաղերում չեմպիոն և մրցանակակիր դարձած մարզիկների, մարզիչների և բժիշկների տարեվերջյան պարգևատրման գումարների ավելացում։ Օլիմպիական խաղերում առաջին տեղ գրաված մարզիկները գործող որոշմամբ ստանում են 20 միլիոն դրամ։ Փոփոխության արդյունքում կստանան 25 միլիոն դրամ։ Օլիմպիական խաղերում առաջին տեղ գրաված մարզիկի դեպքում ազգային հավաքական թիմի գլխավոր մարզիչը և անձնական մարզիչը գործող որոշմամբ ստանում են 10 միլիոն դրամ, փոփոխության արդյունքում կստանան 12 միլիոն 500 հազար դրամ։ Օլիմպիական խաղերում առաջին տեղ գրաված մարզիկի դեպքում հավաքականի թիմի երկրորդ մարզիչը և մեծահասակների հավաքականի թիմի բժիշկը գործող որոշմամբ ստանում է 4 միլիոն դրամ, փոփոխության արդյունքում կստանան 5 միլիոն դրամ։ Օլիմպիական խաղերում երկրորդ տեղ գրաված մարզիկները գործող որոշմամբ ստանում են 15 միլիոն դրամ, փոփոխության արդյունքում կստանան 20 միլիոն դրամ։ Համապատասխանաբար ազգային հավաքական թիմի գլխավոր մարզիչը և անձնական մարզիչը գործող որոշմամբ ստանում են 7 միլիոն 500 հազար դրամ, փոփոխության արդյունքում կստանան 10 միլիոն դրամ։ Օլիմպիական խաղերում երկրորդ տեղը գրաված մարզիկի դեպքում հավաքական թիմի երկրորդ մարզիչը և մեծահասակների հավաքական թիմի բժիշկը գործող որոշմամբ ստանում են 3 միլիոն դրամ, փոփոխության արդյունքում կստանան 4 միլիոն դրամ։ Եվ երրորդ տեղը գրաված մարզիկների դեպքում գործող որոշմամբ գործող կարգով ստանում են 10 միլիոն դրամ, փոփոխության արդյունքում կստանան 15 միլիոն դրամ, և հավաքական թիմի գլխավոր մարզիչը և անձնական մարզիչը գործող որոշմամբ ստանում են 5 միլիոն դրամ, փոփոխության արդյունքում կստանան 7 միլիոն 500 հազար դրամ։ Եվ երրորդ տեղը գրաված մարզիկի դեպքում հավաքական թիմի երկրորդ մարզիչը և մեծահասակների հավաքական թիմի բժիշկը գործող որոշմամբ ստանում են 2 միլիոն դրամ, փոփոխության արդյունքում կստանան 3 միլիոն դրամ։ Բարձր արդյունքներ ցուցաբերած մարզիկների, մարզիչների և բժիշկների խրախուսման նպատակով կառավարության հաստատմանն են ներկայացվել, և քիչ առաջ մենք հաստատեցինք նաև երկու չզեկուցվող հարց, որոնցում նույնպես նախատեսվում է անվանական թոշակների, գումարների և շահառուների ավելացում և ցմա ամսական պատվովճար ստացող օլիմպիական խաղերի չեմպիոն և մրցանակակիր մարզիկների գումարների ավելացում։ Օրինակ, գործող կարգով օլիմպիական խաղերի չեմպիոն մարզիկը ստանում է 500 հազար դրամ անվանական թոշակ, նախագծով նախատեսված է և հաստատվեց, ինչպես արդեն ասացի, 1 միլիոն դրամ։ Ավելին, որպես շահառու ավելացել են անձնական մարզիչները և բժիշկները։ Երկրորդ մրցանակակիր դարձած մարզիկը ստանում է 350 հազար դրամ, նախագծով նախատեսված էր ստանալ 700 հազար դրամ։ Երրորդ մրցանակակիր դարձած մարզիկը ստանում է 300 հազար դրամ, նախագծով հաստատված էր, առաջարկվում էր 600 հազար դրամ։ ՑՄԱ անձնական պատվովճար ստացող օլիմպիական խաղերի չեմպիոն մարզիկը գործող կարգով ստանում է 200 հազար դրամ, նախագծով նախատեսված էր 300 հազար դրամ։ Օլիմպիական խաղերի երկրորդ մրցանակակիրը ստանում է 140 հազար դրամ, նախագծով նախատեսված է 200 հազար դրամ։ Եվ երրորդ տեղը գրաված մարզիկը ստանում է 100 հազար դրամ, նախագծով նախատեսվում է 150 հազար դրամ։ Վերջում ցանկանում եմ նշել, որ այս նախագիծը կազմվել է վարչապետի հանձնարարականի հիման վրա, հանձնարարականը տրվել է
Tokyo'yu olimpiyakan խաղերից առաջ վարչապետի եւ մեր հավաքական թիմի մարզիկների հանդիպման ժամանակ, այնպես որ սա մեր մարզիկներին միանշանակ կոգևորի եւ կտանի դեպի հետագա նվաճումներ։